Ազատագրական շարժումը արդեն երրորդ շաբաթն է ստորագրահավաք է իրականացնում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Նախաձեռնության անդամները հայտարարում են, Հայաստանի գործող իշխանությունները չպետք է բանակցեն Թուրքիայի հետ, քանի որ և Թուրքիան և Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ ունեն տարածքային ծավալապաշտական նկարտումներ։ Մեկ էլ 1908 թվականն էր, երբ որ այն ժամանակվա քաղաքական ղեկավարությունը հավատալով երիտ թուրքերի գեղեցիկ խոսքերին գնաց և իրենց հետ բանակցեց ու արդյունքում ունեցանք Ադանայի կոտորածը, հետո էլ Լայոս ցեղասպանությունը, նույնն էլ հիմա է լինելու։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը օրեր է վերադարձել Անտալիայի դիվանագիտական ֆորումից, որին մասնակցում էր թուրքական կողմի հրավերով։ Թուրքիայի և Հայաստանի արտգոսնախարարները վերահաստատել են իրենց պատրաստակամությունը իրականացնել հարաբերությունների լիարժեք կարգավորման գործընթաց առանց նախապայմանների։ Մենք ենք 30 տարի ասել, որ առանց նախապայմանների պետք է սկսվի երկխոսությունը և այլն։ Հիմա երբ իրենք են ասում առանց նախապայմանների եկեք խոսենք, ինչ ասենք, մենք չենք մասնակցում։ Նախապայմանները Հայաստանը կատարել է, և կատարած նախապայմանների պայմաններում պայմանական ասեմ երկխոսության մեջ է Թուրքիայի հետ։ Ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը իր տեսակետը հիմնավորում է այն հանգամանքով, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմամբ շահագրգռված են նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը։ Ոնց են իրենք պատկերացնում ԱՄՆ-ին, Ռուսաստանին, մյուս միջազգային միջնորդներին, մյուս միջազգային կառույցներին, ասենք, չէ, գիտեք, մենք քանի որ մտավախություն ունենք, որ վաղը մյուսը կարող մի նախապայման լինի, մենք հիմիկվանից չենք խոսում, դա անլուրջ կլինի ուղղակի։ Անդիմադիրները պնդում են, իշխանությունները իրականում կատարել են Թուրքիայի առաջխաշած նախապայմանները, որոնցից մեկն էլ հենց Արցախի հարցում ներկայումս դրսևորվող պասիվությունն է։ Հիմնական ամենախնդրավորներից մեկը այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցն է։ Երկրորդ խնդիրը դա կապված է Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման հետ, որը փորձում է, այսպես ասեմ, կախել Հայաստանի գլխից։ Ընդհանրապես աշխարհը տուրբուլենտության փուլում է գտնվում, և Արցախը այդ տուրբուլենտության կիզակետերից մեկն է, բայց մեր դիմախոսները հարցի մասին խոսում են այնպես, կարծես դա նույն են սովորական բանակցային պրոցեսում գտնվող հարց, այնինչ դա այդպես չի, այսօր համաշխարհային ուժային կենտրոնների բախման կիզակետում գտնվող հարցերից մեկն է, և այդ ուժային կենտրոններից մեկը Թուրքիան է։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը հայտարարել է, որ պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիր, եթե Հայաստանը ճանաչի իր տարածքային ամբողջականությունը և ապագայում էլ չներկայացնի տարածքային պահանջներ։ Ի պատասխան, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը հայտարարել է, որ դիմել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը կազմակերպելու խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ, հիմքը ընդունելով ՄԱԿ-ի կանոնադրությունը, քաղաքական և քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնագիրը և Հելսինկյան եզրափակիչ ակտը։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+